Տարեկան մինչև 700 000 այցելու ունեցող գոշ բնակավայրում հյուրատուն է բացվել։ Դեռ 2022-ին տարածքում գաստրոբակ են բացել, գյուղի թարմ սննդամթերքը Տավուշյան գեղատեսիլ բնությունը տեսնելու եկած զբոսաշրջիկներին մատուցել։ Տուրիզմի հայկական ֆեդերացիայի նախագահի խոսքով ներդրումային այսպիսի ծրագրերն ակտիվացնում են կյանքը գյուղական բնակավայրերում ու ճանաչելի դարձնում զբոսաշրջիկների համար։ 2000 թվականին ընդամենը երևի 3-4 կամ 5 հյուրանոց ենք ունեցել Հայաստանում, որ կարող էր միջազգային զբոսաշրջիկներ ունենալ, այն էլ բոլորը Երևանում էին։ Այսօր մեր հյուրանոցային տնտեսության ավելի քան 60%-ը Հանրապետության մարզերում են։ Հյուրատունը հիմնվել է Հայաստանի կենդանի լանդշաֆտները շուկայի զարգացման համար ծրագրի աջակցությամբ։ Բնապահպանական և տնտեսական ուղղվածություն ունեցող այս ծրագրի նպատակն է խթանել այն բիզնեսները, որոնք նվազագույն ազդեցություն են ունենում շրջակա միջավայրի վրա և արդյունավետ օգտագործում բնական ռեսուրսները։ Տնտեսական գործունեությունը այնպես կազմակերպեն, որ դրանից չտուժի բնությունը և միևնույն ժամանակ, որպեսզի մարդիկ կարողանան ճիշտ և գրահագետ կերպով օգտվեն բնությունից։ Օրինակ, տեսեք, այս դեպքում Գևորգի արևի ընկերությունը հայտնի է իր արկածային տուրերով, քայլարշավներով, այսինքն առաջարկում է միայն բնության վրա հիմնված տուրիստական փորձառություններ։ Յոթամյա ծրագիրը մեկնարկել է 2022-ին Շվեյցարիայի զարգացման և համագործակցության գործակալության ֆինանսական աջակցությամբ։ Իրականացվում է բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղի ու ռազմավարական զարգացման գործակալության հետ։ Ֆինանսական աջակցություն ենք ցուցաբերել այս հյուրատանը, ինչպես նաև իրականացրել ենք արդյունավետ կառավարման դասընթացներ։ Այսպիսով մենք աջակցել ենք նաև համայնքում զբաղվածության խնդրի լուծմանը, տեղացիների միջև գործակցությունների ձևավորման ու համայնքի ընդհանուր զարգացմանը։ Հյուրատունն արդեն գործում է և վերջին ամիսներին հարյուրավոր զբոսաշրջիկներ է ընդունել։ Ծաղկանուշ Միրզյան, Լուրեր,